Ինչպես արա գանցկացնել ականջի ցավը։ Աականջի ցավը շատ տհաճ խնդիր է, որի դեպքում խորուրդ է տրվում անհապաղ դիմել մասնագետի օգնությանը։ Ցավի առաջացման պատճառը հայտնաբերելու համար։ Աականջի ցավը հաճախ բարձապես անտանելի է լինում, սակայն եթե բժշկին աիցելելու հնարավորություն չկա, ապա կարելի է մեղմացնել ցավը մի հիանալի միջոցի օգնությամբ, որը կա յուրաքանչյուրի խոհանոցում։ Այս հրաշալի միջոցը խնձորի քացախն է, որն իր հզոր հակաբակտերիալ ազդեցության շնորհիվ արդյունավետ կերպով պայքարում է տարատեսակ վարակների դեմ։ Հարկավոր է քառնել քացախն ու սպիրտը 1:1 մեկ հարաբերակցությամբ, այնուհետև կաթեցնել խառնուրդն ականջի մեջ։ Գլուխը հարկավոր է թեքել երբ այն կրկին ուղիղ դիրքով լինի։ Ցավը կմեղմանա։ Այս <strong>պրոցեդուրան</strong> հարկավոր է կրկնել օրեկան 2 անգամ։ Սա բնական միջոց է, որը ոչ միայն կմեղմացնի ցավը, այլև կմաքրի լսողական անցողին։ Սակայն հարկ է հիշել, որ առողջական լուրջ խնդիրների կամ ուժեղ ցավերի դեպքում անհրաժեշտ է դիմել բժշկի օգնությանը, քանի որ ինքնաբուժությունը կարող է խիստ վտանգավոր լինել։ Ականջները մակրելիս կարող են ակամայից ինքներս մեզ համար մի շար խնդիրներ ստեղծել։ Կարևն կարող ենք վնասել թմկաթաղանթը, առաջացնել ծծմբային խցան, հաճախ ականջի սուր ցավի պատճառ է դառնում մրսածությունը, իսկ տհայ ցավից ազատվել չի ստացվում։ Ինչպես ազատվել ականջի ցավից։ Այս գործում օգնության կհասնեն տնային պայմաններում պատրաստված կաթիլները։ Խառնեք հավասար քանակությամբ քացախ եւ սպիրտ եւ երեք կաթիլ կաթեցրեք ականջում գլուխը թեքված դիրքում։ Դրանից հետո նրփորեն ականջի փոսիկում տարածեք հեղուկը։ Այսպես այն ավելի լավ կներծծվի լեզողական անցքի պատերում։ Մեկ ռոպե անց ղցանված ծծումը կսկսի դուրս գալ։ Այն նրփորեն մաքրեք անձեռոցիկով։ Բացի այդ, քացախն ականջում ստեղծում է թթվային միջավայր, որը վերածում է բակտերիաներն ու սնկերը, իսկ սպիրտը ճොරացնում է բոլբոքված հատվածները։ Մեր օրերում ականջի ցավ կարող է հանդիպել շատերի մոտ, չնայած նրան, որ կան բազմաթիվ բժշկական միջոցներ եւ մեթոդներ ականջի ցավի դեմ պայքարելու համար։ Ձեզ եմ առաջարկում ավանդական բժշկության մեթոդներից մեկը։ Այս հարցում բավականին օգտակար է նշի յուղը, որի համար հարկավոր է այն գոլացնել ու քնելուց առաջ կաթեցնել ականջի մեջ։ Այն նաև շատ օգտակար է ծեծմբախացանից ազատվելու համար։ Բավականը ընդհանրեն է Մեզանից կողանջի ընդամենը 5 դրոպե։ Ականջներում գտնակված ծծմբախցանից հնարավոր է ազատվել նաև սոխի օкնությամբ։ Չմակրած սոխի գլուխը վերևի հատվածը հարկավոր է այնպես կտրել, որ մի փոքր փոսիկ առաջանա ստացված փոսիկի մեջ հարկավոր է լցնել սամիթի սերմ, որից հետո սոխը խորովել գազօջախի մեջ այնքան ժամանակ, մինչև որ հայտնվի շականակային հյութ։ Այդ հյութից մի քանի կաթիլ անրաժեշտ է կաթեսնել ականջների մեջ ու ականջը փակել բամբակով։ Եթե այս <strong>պրոցեդուրան</strong> կատարեք երեք օյան, ապա առավոտյան արդեն ականջների ղծանման հետ կապված խնդիրներ չեք ունենա։ Այդ հացում բավականին օգտակար է նաև կանեփի յուղը որը հարկավոր է գոլացնել եւ նոր միայն կաթեցնել ականջների մեջ։ Այնուհետեւ պետք է կատարել սոդայաջրով ողողում, որի դեպքում արդեն ծծմբախցանը կփապկի ու շուտով ինքնուրույն դուրս կգա։ Եթե այդ միջոցները չեն օգնում, կարող է օգտվել ծծմբախցանի համար նախատեսված հատուկ լուծույթներից, որոնք վաճառվում են դեղատներում։ Սակայն ամեն դեպքում արժունավետ բժիշկանհիվար ցանկալի է դիմել, որակավորված բժշկի օգնությանը։ Հաճելի է կարծել, որ մարթու ակաժներն ինքնուրույն մաքրվող օրգաններ են։ Ծամելու, փրշտալու եւ հազալու ընթացքում ականջակեղտը դուրս է գալիս։ Բայց երբեմն պատահում է, որ ականջակեղտը հավաքում է ականջի անցքում եւ խցանում է առաջացնում։ Նման դեպքում անհրաժեշտ է ականջի լվացումներ անել։ Ականջի լվացումների եւ խցանումների բացելու համար ամենահասարակ եւ հասանելի միջոցը ջրածնի պերօքսիդի լուծույթն է։ Այդ կոցենտրացիայի համար պետք է խառնել 1:1 մեկ հարաբերակցությամբ թորած ջուր եւ 3% ջրածնի պերօքսիդ խորովակի օգնությամբ մի փոքր լցույտ վերցրեք գլուխն այնպես գաղկեք որ բացի ականջը զուգահեռ լինի սին և 3 կաթիլ կաթեցրեք ականջի մեջ գլուխն այտպես պահեք 5 րոպե դուք Վշորց թշոցկ զգակ։ Դա այն բանի նշանն է, որ ականջակեղդը ծծում բ réactionsի մեջ է մտել պերօքսիդի հետ։ Գլուխը թեքեք հակառակ կողմ, որբիսի ավելոր թեղուկը թափվի։ Անձրեցիկով չորացրեք։ Խորուր չի տրվում այս կորցընթացի ժամանակ ականջի փայտիկներ օգտագործել։ Կրկնեք այս բոլոր գործողությունները նաև միուսականջի համար։ Սովորաբար ջրազնի պերօքսիդը շատ լավ է գլուխանում ծծումից առաջացած խցանումներից։ Եթե մեկ անգամ այս <strong></strong> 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 Չի կարելի օգտագործել ականջի կաթիլներ նախքան բժշկի զննումը։ Կարելի օգտագործել միայն ցավազերկող դեղամիջոց, խմելու տարբերակով եւ դիմել նեղ մասնագետի զննման, ախտորոշման, ճշգրտման եւ հետազոտման բուժման նպատակով։ Եվ իվերջո ինչ անել, եթե ցավում է փոքրիկի ականջը։ Եթե փոքրիկն անհանգիստ է լացում է, ձեռքը տանում դեպի ականջը, հնարավոր է ցավում է փոքրիկի ականջը։ Ականջի ցավի պատճառ կարող է լինել արտաքին լեզողական ուղու եւ միջին ականջի բորբոքումը։ Երբեմն ականջացավի հետ շփոթում են հարակականջի եղձի բորբոքումը կամ ատամնացավը, քանի որ երբեմն երեխան չի կարողանում հստակ ցույց տալ, թե որտեղն է ցավում։ Ինչպես հասկանալ, որ ցավում է երեխայի ականջը։ Ականջի ցավը զուգակցում է գլխի ցավով, ինչպես նաեվ բանանոցի մկանների ձգվացությամբ եւ ցավով։ Շոյեք երեխայի ականջը եւ փորձեք հասկանալ ինչ արձագանք է փոքրիկը տալիս եթե ձերքը մտեցնում եք ականջին անհապաղ դիմեք բժշկին եթե մինչև 3 ամսական երեխայի ականջն է ցավում ցավը ձգվում է 3 ժամից ավելի ցույլ ցավը տևում է 1 օր եւ ավելի կա նույնիսկ շնչին կասկած որ երեխայի ականջի մեջ կա օտար մարմին ականջի ցավի դեպքում չի կարելի որևէ բան ա տեսնել երեխայի ականջի մեջ տակացնել ականջը հարվածել ականջին Ականջի ինֆեկցիան կարող է վիրուսի կամ մանրէի հрьяհրմամբ իհայտ գալ, հատկապես եթե երեխայի մոտ այլ հիվանդություն է նկատվում։Կան նաև ինֆեկցիայի տեսակներ, որոնք զարգանում են առանց ուղեկցող հիվանդության։ Բորբոկման այս տեսակը թմկաթաղանթի հետնամասում հավակված հեղուկների անբավարար արտահոսքի արդյունքում է իհայտ գալիս եւ կարող է որոշ ժամանակով լَسողության Կորսկի Պաչարդարնալ Թփկաթաղանդի հետ համաձում հավակված հեղուկը այդուծվածությունն ու ինֆեկցիան չի անցնում կամ 6 ամսվա ընթացքում արնվազն 3 անգամ կրկինի հայտ է գալիս ինչը կարող է ականջի առողջությանը երկարաժամկետ կամ անդառնալի վնաս հասցնել Ականջի վարակները սովորաբար ինքնուրույն լավանում են մի քանի օրվա ընթացքում։ Այս վարակաների մեծ մասը հարուցվում է վիրուսից ու ստի հակաբիոտիկները կարող են դառնալ անարդյունավետ։ Սովորաբար բժիշկները առաջին 48 ժամվա համար նշանակում են սովորական ցավազեր կոգներ ու եթե 48 ժամվա ընթացքում ախտանշանները չեն բարելավվում, նոր միայն ավելացվում է որևէ հակաբիոտիկ։ Սակայն ոչ վեց ամսեկան երեխաներին հատկապես ջերմության բարձրացման պայմանը ներում հակամանրային դեղերը կարող են նշանակվել նաև առանց երկօր սպասելու ականջի վնասվածքների մեծ մասը եւս ինքնուրույն լավանում է թեև վիճակից կախված կարող է առաջանալ նաև բուժման անհրաժեշտություն Լողորթի ականջը կարík ունի բուժման որբիսի վարակը չ տարածվի նման դեպքերում բժիշկը կարող է նշանակել հակաբիոտիկային ականջի կաթիլներ որը պետք է օգտագործել մոտ 1 շաբաթվա ընթացքում Դու կարող ես օգտագործել սովորական ցավազրկող դեղեր, օրինակ պարացետամոլ կամ իբուպրոֆեն։ Համոզվեք, որ այդ դեղերի քանակները ճիշտ են ընտրված, հատկապես երեխաների դեպքում։ Փորձեք ահտահարված ականջը ողողել հնարավորինս շոր, եթե ունեք ականջի վարակ, ապա պետք է խուսափեք լողալուց եւ լողավազան հաճախելուց։ Ականջների վարակների մեծ, մեծ մասի հարուցիչը վիրուս է։ Ոստի աշխատեք չշփվել հիվանդ կամ վատ ինքնազգացողությամբ մարդկանց Եվ համոզվեք, որ դուք եւ ձեր երեխան ստացել եք նախատեսված բոլոր պատվաստումները։ Կրծքով կերակրող նորածինների մոտ ականջի վարակների հավանականությունը նվազում է։ Եթե դուք կրծքով կերակրող մայր եք, փորձեք խոսափել այնպիսի իらվիճակից, երբ ձեր կաթը հոսում է երեխայի ականջի աճի մեջ։ Համոզվեք, որ ձեր </body> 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 Ավելի բարձր դիրքով՝ մի դրեք ձեր ականջի մեջ ոչ մի բան, այդ թվում բամբակե խծուց, եւ մի փորձեք ձեր լեզուական անցողին խորել որևէ պինդ բանով, օրինակ գրիչ, լուծկու հատիկ, ատամչոփիկ եւ այլն։ Բարձր աղմուկի պայմաններում պահպանեք ձեր ականջները, ականջները ծածկող հարմարանքներով։ Ավազանում կամ գետում լողալիս ջրից դուրս գալուց հետո անպայման չորացրեք ձեր ականջները, կամ եթե հաճախակի եք լողում, գրեք ականջները ջրիст պաշտպանող միջոց։ Ականջի հեղուկ արտադրությունը սովորաբար ինքնուրույն այն է տանում է, սակայն դուք պետք է աիցելեք ձեր բժշկին, եթե հեղուկը ոչ թե թափանցիկ է, այլ սպիտակ դեղին կամ կարունակում է արյուն։ Ականջի արտադրությունն արկայ է ավելի քան 5 օրվա ընթացքում։ Դուք ունեք այլ գանգատներ եւս օրինակ ջերմության բարձրացում եւ ուժեղ ականջացավ։ Ձեր ականջը այտուցված է կամ կարմրած է, դուք նշում եք տվյալ ականջում լսո uchan korust zer gangatneri patjara vnasvatskne ais depkum petke an hapaq dimek vrezhski te inch im sireli hetewortner yeghek aroghch